Կիրակի գիշերը ռուսական զորքերը զանգվածային անօթաչու թռչող սարքով հարձակում են գործել Օդեսայի շրջանի վրա։ Ուկրաինայի ռազմաօդային ուժերի հրամանատարության տվյալներով հարձակումն իրականացվել է շահետ տեսակի 25 անօթաչու թռչող սարքերով, նրանցից 22-ը խոցվել են հոպ ուժերի կողմից։ Նավահանգիստներից մեկի ենթակառուցվածքը տուժել է անօթաչու թռչող սարքի հարվածից, այնտեղ հրդեհ է բռնկվել, որն արագմարվել է։ Նախնական տվյալներով հայտնի է 2 տուժած քաղաքացիական անձանց մասին, նրանց ցուցաբերվել է ժողկնություն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին պաշտոնից հեռացրել է երկրի պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովին։ Նրա տեղը կզբաղեցնի պետական գույքի հիմնադրամի ղեկավար Ռուստեմ Ումերովը, եթե նրա թեկնածությունը հաստատի Գերագույն Ռադան։ Զելենսկին որոշումը պատճառաբանել է նոր մոտեցումների անհրաժեշտությամբ։ Նա նաև հույս է հայտնել, որ Գերագույն Ռադան կհաստատի Ումերովի թեկնածությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը իրենց հանդիպման ժամանակ կկենտրոնանան Սևծովյան հացահատիկի գործարքի վրա, քանի որ Թուրքիան ձգտում է Մոսկվային հետ բերել գործարքին, այս մասին ասել է Էրդողանի արտաքին քաղաքականության գլխավոր խորհրդականը։ Ահաբեր հեռուստալիքին տված հարցազրույցում Էրդողանի արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով գլխավոր խորհրդական Ակիվ Քլեչը ասել է, Թուրքիան առաջատար դեր է խաղում և ամբողջ աշխարհից մեծ աջակցություն է տեսնում հացահատիկային միջանցքին իրականացման համար։ Թել Ավիվում զանգվածային անկարգությունների հետևանքով ավելի քան 100 մարդ է տուժել, որոնցից առնվազն 13-ը հրազենային վնասվածքներով։ Բախումները սկսվել են Թել Ավիվում Էրիթրեայի դեսպանատան կազմակերպած տոնական միջոցառման ժամանակ։ Էրիթրեացիները, որոնք բնակվում են Թել Ավիվում, դեմ են Էրիթրեայի ներկայիս իշխանություններին։ Նրանք հավաքվել են դիվանագիտական առաքելության շենքի դիմաց իրենց բողոքն արտահայտելու համար, ինչից հետո ակցիան վերածվել է Էրիթրեայից փախստականների միջև բախումների։ Թուրքիայի հարավարևմուտքում գտնվող Դենիզլի քաղաքում 2 ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով 11 մարդ մահացել է, 95-ը վիրավորվել։ Դենիզլի քաղաքում տեղի ունեցած վթարից 16 ժամ անց, որի հետևանքով զոհվել էր 7 մարդ, 42-ը վիրավորվել, եւս 1 վթար է տեղի ունեցել։ Մարդատար ավտոմեքենան նախ բախվել է ավտոբուսին, ապա դուրս եկել հանդիպակաց գոտի եւ բախվել միկրոավտոբուսին։ Նշվում է, որ երկրորդ վթարի հետևանքով զոհվել է 1 ընտանիքից 4 մարդ, 53 մարդ վիրավորվել է։ Հնդկաստանի արևելյան Օդիշա նահանգում կայծակի հարվածներից առնվազն 12 մարդ է զոհվել, եւս 14-ը տուժել են։ 2 ժամվա ընթացքում նահանգի տարածքում արձանագրվել է կայծակի առնվազն 61,000 հարված։ Հնդկաստանի օթերևութաբանական ծառայությունն ավելի վաղ նախազգուշացրել էր Բենգալյան ծոցում ցիկլոնների պատճառով երկրի արևելքում եղանակի վատթարացման եւ հորդառատանձրևների մասին։ Եղանակային ծայրահեղ պայմաններն ըստ կանխատեսումների Օդիշայում կշարունակվեն մինչեւ սեպտեմբերի 7-ը։